Ողջույն եմ բոլորին, ովքեր նոր են միացել իմ համով խոհանոց ալիքին։ Եթե դուք դեռ չեք բաժանորդագրվել, առաջարկում եմ նախ սեղմել բաժանորդագրվել և զանգակի կոճակը, որպեսզի բաց չթողնեք հետագա տեսանյութերը։ Իսկ այսօր ձեզ հետ միասին պատրաստելու ենք շատ համեղ բիսկվիտ։ Ինչը մեզ անհրաժեշտ բիսկվիտ պատրաստելու համար՝ մինիմալ բաղադրիչներ։ Վերցնում ենք 3 հաստիկ և կոտրում ենք առանձնացնելով սպիտակուցը դեղնուցից։ Սպիտակուցի վրա ավելացնում ենք մի պտղուց աղ և հարում հարիչի օգնությամբ կամ ձեռքով։ Սպիտակուցը հարելիս վերջինիս ընթացք ավելացնում ենք շաքարավազ։ 3 հավկիթի համար ես վերցրել եմ 100 գրամ շաքարավազ։ Սպիտակուցը շաքարավազի հետ հարելուց հետո ավելացնում ենք դեղնուցները, հերթով ավելացնում ենք և հարում։ Վերցնում ենք 150 գրամ մածուն, ավելացնում ենք 1/2 թեյ գդալ սոդա, այս ամենը մի լավ հարում ենք, որպեսզի փրփրի։ Երբ արդեն լավ փրփրել է, ինչպես տեսնում եք, ինձ նոր սկսեց արդեն փրփրել, ավելացնում ենք մեր հավկիթի մասային։ Ավելացնում եմ 3 թեյ գդալ բուսայուղ, որը չունի համ և հոտ։ Ստացված զանգվածը դեռ կթողնամ մի կողմ և կզբաղվամ 4 բաղադրիչներով։ Վերցրել եմ մոտ 150 գրամ ալյուր և ավելացնում եմ 2 ճաշի գդալ կակաո։ Եվ այս ամենը մի լավ խառնում եմ, որպեսզի կակաոն և ալյուրը համասեր զանգված դառնան։ Չոր բաղադրիչները ավելացնում եմ մասային։ Արդյունքում ձեզ մոտ պետք է ստացվի նմանատիպ խտության մասը։ Երբ մեզ մոտ խմորը պատրաստ է, տեղափոխում ենք թխվող ամանի մեջ։ Ես վերցրել եմ փոքրիկ կաթսա մոտ 16 սանտիմետր տրամագծով և տեղափոխում եմ խմորը կաթսայի մեջ։ Ընդ որում նախապես կաթսայի հատակը և պատերը պատել եմ բուսայուղով, որպեսզի հետագայում մեր բիսկվիտը հեշտությամբ դուրս բերեմ այնտեղից։ Ուղարկում եմ ջեռոց 180 աստիճան ջերմաստիճանով մոտ 35-40 րոպե ինձ մոտ տվում։ Ինչպես տեսնում եք, ես արդեն այն դուրս եմ բերել, մի փոքր ծառել է ինձ մոտ, հեռացնում եմ անհավությունները։ Կարող ենք բաժանել մեր բիսկվիտը 2 կամ 3 հավասար մասերի, կրեմապատել, զարդարել և պատրաստը մատուցման համար։ Հավաստիացնում եմ, որ բիսկվիտը շատ հեշտ և արագ է պատրաստում, ինչպես նաև շատ համեղ է ստացվում։ Փորձեք ինքներդ պատրաստել, գրեք մեկնաբանություններ, հղեք հարցեր, եթե առաջացան, իսկ մենք կհանդիպենք ավելի հետաքրքիր բաղադրատոմսերը։ Չմոռանաք բաժանորդագրվել։ Տեսություն։